Ողջույն, սիրելիներս, տեսանյութում լուսնային 16-րդ օրվա վերաբերյալ է, և այսօր լիալուսնի օրն է, փետրվարի 5-ին։ Լուսնային 16-րդ օրը սկսվում է փետրվարի 5-ին ժամը 17:20-ից մինչև փետրվարի 6-ը ժամը 18:39 րոպե։ Լուսինը առուց նշանում է, որ քան էլ ինքը բարենպաստ է համարվում որպես 16-րդ լուսնային օր, բայց այս ամսվա ամենաանբարենպաստ օրերից մեկն է։ 16-րդ լուսնային օրը բարենպաստ և պայծառ օր է, հատկապես ընտանեկան գործերի, առևտրի, ճանապարհորդության համար։ Շատ բարենպաստ օր է նաև ստեղծագործ մարդկանց համար։ Այս երկու շաբաթը մաքրության օրեր են առաստված։ Հիանալի օր է մկրտության, հարսանիքի և որդեգրման համար։ Օրվա էմոցիոնալ տրամադրությունը կախված է միայն մեզանից։ Այս օրը ներդաշնակ էներգիայով լեցուն օր է, ամբողջ միջավայրը մեզ վրա հանգստացնող ազդեցություն կունենա։ Բայց միայն այն ժամանակ, երբ մենք այս օրը անցկացնենք խաղաղ և հանգիստ։ Այս օրը հարկավոր չէ բղավել, լինել ագրեսիվ, դրանով միայն կարող եք ինքներդ ձեզ վնասել։ Կարող եք քայլել դանդաղ, թեթև ֆիզիկական վարժություններ կատարել, բնության հանդեպ ուշադրություն դրսևորել, նաև ցանկալի է որոշ ժամանակ մնաք միայնակ։ Այսօր կարող եք զբաղվել տան մաքրությամբ, հատակը լվանալ, փոշին մաքրել, նաև արանքները։ Ես միշտ կրկնելու եմ, որ հարկավոր է տան անկյունները մշտապես մաքրել, առավել ևս այս լիալուսնի օրերին, քանի որ բացասական էներգիան լցվում է այդ արանքներում, պետք է խուսափել նաև այսօր սեռական շփումներից։ Այսօրը հարմար է նոր գործ սկսելու համար։ Օրվա խորհրդանիշն է թիթեր, սանդուղք դեպի դրախտ և աղավնի։ Հղիություն, այսօրվա բեղնավորված երեխան կլինի շատ խաղաղ, կսիրի բնությունը, նաև կլինի շատ հավասարակշռված և հանգիստ, կարող է մխիթարել և աջակցել իր կողակցին և ցանկացած մարդու։ Նա շատ կսիրի ճանապարհորդել, կձգտի հոգևոր մաքրության, հղիության օրը ծնողները պետք է զերծ մնան միմյանց կոպիտ խոսքեր ասելուց։ 16-րդ լուսնային օրը ծնվածներն ունեն հիանալի առողջություն, երկար կյանք, նրանք սիրում են սպիտակ և կապույտ գույները, ինչպես նաև մաքրություն, երբեք չեն դատում ուրիշներին։ Նրանք զգայուն են բույսերի և կենդանիների նկատմամբ և փորձում են ապրել բնության հետ ներդաշնակ։ Նրանք ունեն զարգացած երևակայություն, կարող են ամբողջ օրը երազել։ Իրենք ունեն ներելու և չդատելու շնորք, սովորույթ։ Իրենց սպասվում է մի փոքր դժվար ճանապարհ դեպի վերելք։ Նա չպետք է ենթարկվի հակումներին, վնասներին, կրքերին, անձնատուր լինելու իր ներքին էությանը։ Դա իրեն կվնասի։ Նա մշտական կապի մեջ կլինի իր հրեշտակի հետ։ 16-րդ լուսնային օրը հարկավոր չէ դիետա պահել, հարկավոր չէ նաև այսօր շատ ուտել։ Սանրված, այսօր հարկավոր չէ մազերը կտրել, դա կարող է բացասաբար անդրադառնալ ձեր առողջության վրա, առաջին հերթին սրտանոթային և երկրորդ էնդոկրին համակարգի վրա։ Բացի դա էլ, այսօր մազերը կտրելը կարող է խաթարել հիշողությունը, նաև կլինեք շփոթված։ Այսօր եթե ձեզ կանհանգստացնի աշխատավարձի հետ կապված խնդիրը, ապա կարող եք մոտենալ տնօրենին և խոսել իր հետ։ Ինչպես նաև եթե ձեր սիրելիների հետ հարաբերությունները ցանկանում եք ավելի լրջացնել, ապա կարող եք խոսել այդ մասին։ Մազերի ներկում, այսօր կարող եք ներկել միայն մուգ մազերը, բայց բնական նյութերով։ Դա կլավացնի ձեր հարաբերությունները ձեր շրջապատի հետ, ինչպես նաև ձեր ղեկավարի հետ։ Այսօր մազերը կարող եք կոս հավաքել գլխավերևում։ Դրանք բնության էներգիայի հետ ներդաշնակ կլինեն։ Բիզնես և աշխատանք։ Հաշվի առեք այն երկրները, որտեղ հնարավոր է որ լիալուսին է լինելու։ Ապա դրանից ելնելով, եթե ձեզ մոտ առկա չէ լիալուսին, ապա բարեհաջող է այսօր ճանապարհորդությունների համար։ Հիանալի օր է վերջնական որոշումներ կայացնելու համար, որոնք կապված են ձեր կյանքը հիմնովին փոխելու վերաբերյալ։ Կարող եք նոր ստեղծագործական նախագծեր սկսել։ Երբ ձեր գլխում որևէ նոր գաղափարներ են ի հայտ գալիս, ապա դրանք գրեք, որպեսզի բարենպաստ օրերին փորձեք իրագործել դրանք։ Եթե ձեր բիզնեսում առկա է ճգնաժամ, ապա այսօրը կարող եք ավելի խորը ուսումնասիրել խնդիրների պատճառը և ուղղել դրանք։ Անձնական կյանք։ Լուսնային 16-րդ օրը դա պլատոնական և հոգևոր սիրո օրն է։ Այսօր շատ երջանիկ կլինեք, անգամ եթե ձեր սերն անպատասխան է։ Ամուսնությունները բարենպաստ են։
Առավել ևս, երբ ամուսինները հարազատ հոգիներ են, որոնց համար ֆիզիկական կիրքն ու գրավչությունը երկրորդական են, իսկ կենցաղային հարցերը երբեք չեն դառնա վեճի առարկա։ Նրանք միայն կվայելեն միմյանց ներկայությունը։ 16-րդ լուսնային օրվա կնքված ամուսնությունները, առավել ևս, երբ հիմնված են հոգևոր մտերմության վրա, նրանք երբեք չեն բաժանվի։ Իդեալական տարբերակն է եկեղեցով ամուսնանալը։ Սեռական շփումներն այսօր անցանկալի են։ Եթե իհարկե ցանկանում եք երեխա, ապա դա ձեզ չի վերաբերվում։ Էզոտերին լավագույն օրն է երեխային մկրտելու համար, անգամ ձեզ համար, եթե դուք չեք մկրտվել։ Շատ կարևոր օր է աղոթքի համար, չնայած աղոթելու համար օր գոյություն չունի։ Չար արարքներն ու ագրեսիվ արարքները, խոսքերն ու մտքերը կարող են խնդիրներ առաջացնել։ Հագուստին կպած թելը կամ կեղտը ցույց է տալիս, որ դուք մոլորված եք, որ շեղվել եք ձեր ուղուց։ Այսօրը հիանալի բնության գրկում անցկացնելու համար, երազները ոչ մի նշանակություն չունեն։ Եվ այգեգործություն հիանալի օր է մոլախուտների մաքրման համար։